Ողջույն։ ՍիվիլՆեթի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Առավոտ թերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանին։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, որ եկաք ՍիվիլՆեթի տաղավար։ Եթե ես ձեզ գրեցի, դուք մոտավորապես ինձ պատասխանեցիք, որ այսպես ասեմ, անկճված եք, տրամադրություն չունեք ամսի 9-ից հետո, այդ ստորագրումից հետո։ Չի անցնում ձեր մոտ։ Ճիշտն ասած, չի անցնում, որովհետև իրադարձությունները շարունակում են տագնապալի լինել, ոչ բարենպաստ լինել Հայաստանի և Արցախի համար, և ես չեմ տեսնում առայժմ, երբ որ դա կկանգնի։ Եվ այդ պայմաններում ինչ էլ գրենք, ինչ էլ խոսենք, իշխանությունը ինչպես արդարանա, ընդդիմությունը ինչպես մեղադրի եւ այլն, դա կարծես թե ինչ-որ երկրորդական նշանակություն ունի այն փաստերի դիմաց, հա, որոնք շատ-շատ տագնապալի են։ Ձեր մոտ էլ կա այդ բանը, որ ձեռքները չի գալիս ինչ-որ բան անել, ուզում եք անեք, ասում եք, դե հալա դրա ժամանակն է։ Կա այդ բանը, եւ ավելին ես հասկանում եմ եւ շրջապատում եմ զգում այդ տրամադրությունները, որ հենց որ ճանապարհները կբացվեն, երբ որ կորոնավիրուսը մի քիչ նահանջի, մարդիկ Հայաստանից գնալու են, եւ ոչ միայն նյութական պատճառներով, այլեւ այն պատճառներով, որ անվտանգությունը չի ապահովվում, եւ այն պատճառով, որ ապագա չեն տեսնում, դա անձամբ ինձ չի վերաբերում։ Ինձ էլ չի վերաբերվում։ Բայց եթե մեր երեխաները Թաթուլ այդպիսի բան որոշեն, ես նրանց կհասկանամ։ Ես մտածում եմ, որ ես թույլ չեմ տա, բայց էլի բան կանեմ, ես չեմ ուզում, ես մտածում եմ, պարոն Աբրահամյան, որ պետք է փայփայենք Հայաստանը ու պահենք։ Մենք իրավունք չունենք կորցնել Հայաստանի Հանրապետությունը, չգիտեմ։ Հայաստանի Հանրապետությունը եւ պետականությունը, հա, որովհետեւ դուք զգում եք կորուստի վտանգ։ Ես չեմ ասում, որ թուրքերն ու ադրբեջանցիները կգան կգրավեն, ուրիշ ձևով եմ ասում, օրինակ ինչպես եղավ 20 թվականին, հիշում եք, չէ՞, ինչ եղավ։ Ստեղծեց մի իրավիճակ, երբ որ մենք անկարող ենք որևէ բան անել, բացի կապիտուլյացիոն փաստաթղթի տակ ստորագրել, ինչպես դա եղավ, ասենք, Ալեքսանդրապոլի դաշնակերտի, հետո բոլշևիկներն եկան որպես փրկիչներ, հիմա էլ կարծեք չէ այդ բանը կա, անուններն են փոխվել, բայց դերակատարները նույնն են մնացել։ Եվ կարևոր չի իմ կարծիքով, թե ով է գրավել, հա, եթե քո ձեռքում չի անվտանգությունը։ Հիմա կոնկրետ Արցախի այն ինչ Արցախից մնացել է, դրա անվտանգությունը Արցախի պաշտպանության բանակի ձեռքում չի, որքան հասկանում, դա ռուս խաղապահների ձեռքում է, եւ եթե նրանք ինչ որ ձեւով պայմանավորվեն, Ռուսաստան ինչ որ ձեւով պայմանավորվի Թուրքիայի փակագծերում Ադրբեջանի հետ, ապա ցանկացած գյուղ, ցանկացած տարածք ռուս խաղապահները կարան հետ քաշվեն, եւ որևէ դիմադրություն, որևէ այլ ընտրանք որպես ուժի հակադրում Արցախից չի լինի, եւ վախենամ նաեւ Սյունիքի սահմաններում նույնպես։ Ես չեմ կարծում, որ ադրբեջանական բանակը Դավիթ Բեկ գյուղի վրա կամ չգիտեմ Կապանի վրա կհարցակվի, այսինքն կփորձի այնտեղ ներխուժել, բայց այն, որ ադրբեջանական բանակը նշանի տակ է պահում եւ ճանապարհը, եւ հոգեբանորեն, դա հոգեբանորեն դժվար է, եւ նաեւ ֆիզիկապես երևի դժվար է, որովհետեւ գյուղացիներ են, նրանք պետք է գնան վարեն իրենց հողը, նրանք պետք է անոստներ տանեն։ Ես ինչ որ պրոզաիկ բաներ եմ խոսում, ոչ բարձր քաղաքականությունից, բայց կարծում եմ, մարդիկ, որպիսի ապրեն իրենց տանը, նրանք պետք է ապրոստի միջոցներ ունենան, որպիսի ունենան, նրանք պետք է զբաղվեն գործունեությամբ, եւ հոգեբանորեն, եւ ֆիզիկապես նրանց համար դժվար կլինի։ Էլ չասած նրա մասին, որ միշտ կա անվտանգության այդ սպառնալիքը, եւ ես հիշում եմ, եթե թույլ տաք մի փոքր հիշողություն, հա, 92 թվականին, երբ ես նախագահի մամուլի խոսնակն էի, Տեր Պետրոսյանը եւ ես նույնպես գնացինք Սյունիք, եւ Կապանի մարզադաշտում միտինգի նման բան էր, չնայած ժողովուրդը շատ դժգոհ էր, եւ ինչ էր վանկարկում, անվտանգություն։ Նրանք ցանկանում էին, որ լինի անվտանգություն, նրանք չէին ասում մեզ հաց տվեք կամ չգիտեմ ինչ, եւ Տեր Պետրոսյանը ասեց, ժամանակին մենք այդ անվտանգությունը կապահովենք, եւ այս առումով նա իր խոսքի տերը եղավ, եւ մեր դիրքերը հետագա 2 տարիների ընթացքում խիստ բարելավվեցին, իսկ հիմա խիստ
վատթարացան։ Պարոն Աբրահամյան, հայոց մեջ այսպիսի մի բան կա, երբ որ մեկի տանը դժբախտություն է լինում, ասենք հարևաններն են գնում երեկոյան խոսում, բարեկամներն են գնում, որ ուշադրություն են շեղում այս։ Այո, վիշտը կիսում են։ Հիմա ես ինձ բռնում եմ ամեն անգամ, հատկապես երեկոյան ժամերին, հա, որտեղ մարդը երեկոյան ավելի հարմարաբար էմոցիոնալ է դառնում, հա, որ ինձ մեզ մեր վշտի մեջ, այսինքն հա, հայկական վշտի մեջ, մեզ բանանող չկա, այսինքն այդպես մեզ այցելող չկա, ինչ որ մի հատ մեզ թողել են մի անկյունում, մենք մեր այս վշտի մեջ, հա, լավ, մենք ինչ կարող ենք անել, որ հաղթահարենք, ես, դուք, որ որոշել ենք և վստահենք չենք գնալու այս հրաշալի երկրից։ Այ իրար, իհարկե, մենք պետք է իրար սատարենք, և խոսքը ոչ միայն 3 միլիոնի, այլև 10 միլիոնի մասին է։ Իդեպ ես Սփյուռքից ազդակներ եմ զգում, նրանք ոչ միայն իշխանությունների նկատմամբ են դառնությամբ լցված, դե առաջ էլ կար դա, այլև Հայաստանի նկատմամբ ինձ թվում է։ Մենք 10 միլիոնով պետք է իրար սատարենք, որովհետև արևմուտքին, չգիտեմ, ֆրանսիաներին, մակրոններին եւ այլն, նրանք կարող են հայտարարություններով հանդես գալ, բայց նրանց միևնույնն է, այստեղ Հայաստան է, թե Թուրքիա է, ի վերջո նրանց համար միևնույնն է, ռուսների համար միևնույն չէ, նրանք ունեն ստրատեգիական շահեր եւ դրա համար նրանք այս ամենը ձեռնարկեցին, բայց մնացած աշխարհի համար միևնույնն է, եթե մինչեւ Վերին Լարս եւ մինչեւ Դաղաստան լինի Թուրքիա և ոչ Հայաստան և Վրաստան, դե Ադրբեջանը պարզ է, չգիտեմ, Թրամփը կամ Բայդենը դրանով շատ չեն մտահոգվի։ Մենք կարող ենք ասել, որ վերջին 30 տարիների 88-ից այս կողմ, 90-ից կամ այս կողմ անկախությունից ի վեր մենք ապրում ենք մեր պատմության այս 30 տարիների ամենադժնդակ օրերը։ Անշուշտ այդպես է, և ես ավելին եմ կարծում, որ մենք 1915 թվականից հետո ապրում ենք ամենամեծ ողբերգությունը, և երբ որ ինձ ասում են, ու սովորաբար ես պակաս էմոցիոնալ եմ գրում, ինչու ես հիմա էմոցիոնալ գրում, ես ասում եմ, ասենք, սիամանթոն, հա, կամ ես չեմ ուզում իրաց հետ համապատել, բայց այն ժամանակվա մտավորականները միթե կարող էին ոչ էմոցիոնալ գրեին մեր ժողովրդի դժբախտության մասին, երբ կան այդքան զոհվածներ, կան 80,000 փախստականներ և կա տագնապալի անորոշություն, Եւ հայրենազրկում, ի վերջո։ Ինչու այսպես եղավ, դուք միշտ, ես հարցը ինձ միշտ տալիս եմ, և չեմ ուզում Թուրքին ու Ադրբեջանցուն մեղադրեմ, որտև երբ որ սկսում եմ Թուրքին Ադրբեջանցուն մեղադրել, ես իմ պրոբլեմը չեմ տեսնում, ինչու այսպես եղավ, կարող էր այսպես չլինել։ Դե ասել, որ մենք ապահովագրված ենք, որ երբեք պատերազմ չի սկսվի և երբեք Ադրբեջանը չի հարձակվի Արցախի վրա։ Միֆ ենք ստեղծել մենք, միֆեր ենք ստեղծել շարք, որ հա, չի լինի պատերազմ, պետք լինի մի քիչ առաջ կգնանք։ Այո, նոր պատերազմ, նոր տարածքներ, հա։ Դուք էիք գրել ձեր վերջի գրություններից մեկում։ Այո, այսինքն լոպազական ներողություն, պորոտախոսություն, որը մեզ հատուկ է, այսպես ասենք, և այս դեպքում ես ասում եմ մենք, որովհետև երբ խոսվում էր 16 թվականին կամ չգիտեմ դրանից շուտ խոսվում էր, որ այն ամենից պետք է զիջել և պետք է համաձայնել պայմանականորեն ասեց Լավրովի պլանին, ինձ թվում էր դա անընդունելի, և հազվադեպ գործիչներից էր Նուրդեր Պետրոսյանը, որ ասում էր, որ պետք է դա ընդունել, որովհետև մենք չենք կարողանա դիմանալ պատերազմին։ Եթե տեղի ունենար դա, ապա մենք այս չափի զոհեր և կորուստներ չէինք ունենա, դա է ուրեմն միակ այլ ընտրանքը։ Իսկ պատերազմում կարող ենք ավելի լավ կռվել, այո, կարող ենք, ես կարծում եմ, որ 2.5 տարվա ընթացքում թե բանակի նկատմամբ, թե պետական ինստիտուտների նկատմամբ իշխանությունների ուշադրությունը այն չէր, և ավելի շուտ շոուների, ավելի շուտ PR-ի ճանապարհով էին գնում, պոպուլիզմի ճանապարհով, որից հասարակությունը մինչև հիմա բժժաց է, ճիշտ ասած, և այդ ճանապարհով, երբ որ գնում ենք, և հասարակության պարակտման ճանապարհով, դա խոչընդոտում էր մեր պաշտպանունակությանը, և այո, կարող ենք ավելի լավ պատրաստվենք պատերազմին, իսկ որ պատերազմ պետք է լիներ,
ինձ թվում է դա խուսափելի էր, եթե մենք չենք գնացել Լավրովի պլանին։ Ճիշտ եմ հասկանում, դուք ասում եք, որ պատերազմ լինելու էր, այս բանը մի օր լինելու էր, բայց մենք այս պահին ունեցանք ամենաապաշնորհ ղեկավարություն, եթե թարգմանեմ ձեզ։ Ճիշտ եմ հասկանում։ Այո, ապաշնորհ ղեկավար, որը այնուամենայնիվ պատերազմը սկսելուց հետո բան էր անում, ազարտի մեջ էր ընկել, հա, խաղամոլը ինչպես է անում, հա, նա ասենք պարտվում է մի գումար, ասում է, այս հիմա այս դրույքն եմ դնում, հետո սա պարտվում է, ասում է, հա, հիմա մեքենա եմ դնում, էդի պարտվում է, լավ, կարող է հաջորդ անգամ բախտս բերի, տունն էլ եմ դնում, հասկանում եք, չի կարողացել կանգ առնել։ Ես այդտեղ ոչ մի դավաճանություն, ինչպես որ ընդդիմությունն ասում, ոչ մի բան չեմ տեսնում, ես այդտեղ տեսնում եմ վատ հաշվարկ եւ ապաշնորություն։ Ինչ է այս դեպքում դավաճանությունից ավելի դատապարտելի է, որովհետեւ դավաճանության դեպքում դու շանս ես ունենում էլի փրկելու որևէ բան, իսկ այս դեպքում, ինչ ասեմ, սխալ հաշվարկ, որը տանում է ամբողջ երկիրը կործանման, չէ՞։ Այո, ես այնուամենայնիվ ապաշնոր ղեկավարության համար չեն դատում, հա, դավաճանության համար դատում են։ Դա կա տարբերություն, եւ երբ որ երբևէ իշխանությունը փոխվի, ես դարձյալ խորհուրդ կտամ չսկսել այդ նախկին, այդ բոլոր այդ բաները, որոնք 18 թվականից հետո կային, եւ ի դեպ նաեւ 98 թվականից հետո, երբ որ Քոչարյանը եկավ, հա, նախկին հանցավոր ռեժիմ, նրանք բոլորը հրաշականներ, ծրտի տարիներ արտահայտ, հա, մութ ու ծրտի հրաշականները բոլորը թալանչի են եւ այլ, այդ ամպարակտումը գոնե հաղթահարվի։ Ինչի համար եմ ես մտածում, որ այնուամենայնիվ իշխանապողությունը այս կամ այն ձևով բարենպաստ կլինի, ոչ թե այն պատճառով, որ կգա մեկը, հա, ինչ որ X վարչապետ, որը կարողանա ադրբեջանցիներին կապանի բարձունքներից մի քիչ հեռացնի։ Չեմ կարծում, որ դա այս պահիս հնարավոր է, չնայած պետք է բանակցել, հիմա կարծես թե չեն բանակցում, բայց մտնոլորտը հասարակական կլինի ավելի համերաշխ, ավելի միասնական, որը շատ կարևոր է։ Դուք ձեզ մեղավոր համարում եք նրա մեջ, որ լինելով 4-րդ իշխանություն, դուք Հայաստանի ամենաերկար, եթե ես հիմա ձեռքիս վրա թվարկեմ 5 լրագրողի, դուք եք Աննա Իսրայելյաննա, Հակոբ Ավետիքյանը, երկուսին էլ էլի կարամ հիշեմ, որոնք արդեն 30 տարի լրագրության մեջ են։ Դուք ձեզ մեղավոր համարում եք, որ լինելով, ասենք, 50-50-ի կողմնակից, այսինքն արժանապատիվ խաղաղության, ես ձեզ գրածներից եմ հասկացել, ես էլ եմ դրա կողմնակից եղել, դուք էլ ինձ կարող եք մեղադրել, որ մենք տեղի տվեցինք ոչ մի թիզականությանը, մենք վախեցանք, որ մեզ կասեն ադրբեջանասեր, թուրքասեր, եւ ասում էին, եւ միջև հիմա էլ ասում են, նույնիսկ այս պայմաններում են ասում, եւ մենք մեր հասարակությանը չհասացինք, որ ինչ վտանգներ կա, մենք չունեցանք այդ համարձակությունը։ Այո, ես համաձայն եմ ձեզ հետ, ես միանգամայն կիսում եմ այդ պատասխանատվությունը, եւ իհարկե ես չեմ, հիմա էլ չեմ կարող այդքան համոզիչ լինել, որովհետև հիմա էլ են կարծում, որ պետք է գնալ հետ գրավել կամ չգիտեմ ինչ որ այդպիսի ֆանտաստիկ ինչ որ պլաններ, այսինքն չեն խրատվել, հասարակությունը չի խրատվել, հիմա էլ չեմ կարողանում համոզիչ լինել, եւ այն ժամանակ չէի կարողանում համոզիչ լինել, եւ 98 թվականին, երբ որ այդ բաները սկսվեցին, ես քչերից էի, որ պաշտպանում էի պատերազմ կամ թե խաղաղություն, ուրեմն հոդվածը, իսկ մնացած ամբողջ վերնախավը, այսպես ասած էլիտան եւ ամբողջ ժողովուրդը իհարկե դրան կտրականապես դեմ էր։ Իսկ գուցե մենք լավ չենք բացատրում մարդկանց, պարոն Աբրահամյան, որովհետեւ երբ որ դու ասում ես կողմես հողզիչելուն, պարզա որ ասի չէ, դեմ եմ, իհարկե։ Դուք էլ ինձ ասեք, ձեր հողամասը կտակից, կասեմ չէ, ինչի պետքա տամ։ Բայց եթե դուք ասեք, որ գիտեք ինչ կա, եթե դու քեսը չտաս, հա, ես քո վրա հարցակվելու եմ, գլուխը ջարդելու եմ, երեխաներդ էլ սպանելու եմ, գուցե մենք ճիշտ չենք բացատրում մեր ժողովրդին։ Այո, ճիշտ չենք բացատրում, եւ այսուհետ երևի փորձենք, որովհետեւ վտանգները դեռ կան, այսուհետ կփորձենք այդ Ռուբեն Բաբայանը մի խոսք ունի, ասմունքային հայրենասիրություն, այդ ասմունքային հայրենասիրությունից այն կողմ գնանք եւ դեպի իրական ազգային արժեքները մեր հասարակության տանենք։ 20 թվականին, երբ որ մենք շշմեցուցիչ պարտություն էինք կրել եւ Համահանջարանի կառավարությունը երրորդ վարչապետ դաշնակցական կորցրել էինք 30,000 քառակուսի կիլոմետր տարած, դա ավելի մեծ աղետ էր,
դրանից հետո իշխանական հարաշ թերթը, որը հոյդա բյուրոյի թերթն էր, դուք հավանաբար գիտեք, որ ես շատ եմ այդ պատմության շրջանը շատ եմ սիրում ուսումնասիրել, որովհետև բան եմ ապրում, էլի նույն օրերն եմ ապրում։ Զուգահեռ, զուգահեռներ, հա։ Գրում էր, որ մենք պետք է ունենանք թուրքական դիրքորոշում, թուրքերի հետ խոսենք, հա։ Հենց այդպես էլ գրում են։ Մեր օրենթացիոնը պետք է լինի ոչ թե ռուսները, այլ մենք խապվեցինք արևմուտքին ռուսներին, մենք պետք է թուրքերի հետ խոսենք եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ ուժեղ դաս ենք ստացել, շատ ուժեղ հարված ենք, ինչպես հիմա։ Բայց 5 տարի անցավ նորից այդ հակաթուրքական բանը գլուխ բարձրացրեց։ Հիմա չեք մտածում, որ կարողա նույնը լինի։ Ես կարծում եմ, որ հիմա էլ այս պահից չէ, բայց մոտակա տարիների ընթացքում, երբ որ ավարտվեն այս նո անկայուն վիճակը, այնուամենայնիվ պետք է ինչ որ ձևով ճանապարհներ գտնել թուրքերի հետ երկխոսելու, ոչ թե այն ինչ որ երկու թուրքերի հետ էլ նկատի ունեմ, երկու թուրքերի հետ, հա, երկու թուրքերի հետ, ոչ թե այն ինչ որ առաջին օրը նշանակվեց, հա, էկոնոմիկայի նախարար ասեց առևտրական հարաբերություններ, մենք դեռ արգելքը, որը կառավարությունը դրել է հունվարի 6 ամսով, մենք դեռ չենք չեղարկել դա, ինքը ասում է առևտրական հարաբերություններ հաստատեք, չէ, այդքան միամիտ ձևով չէ, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, եթե Հայաստանը ցանկանում է պետականություն ունենալ, ապա նա պետք է չսիրելով, չընկերանալով, չբարեկամանալով, չկողմնորոշում չունենալով դեպի նրանց, այնուամենայնիվ ինչ որ ձևի երկխոսություն վարի Թուրքիայի հետ, ինչը արվում էր իդեպ բանի ժամանակ, պատերազմի ժամանակ, 92-94 թվականի պատերազմի ժամանակ, երբ մեր դիվանագիտությունը այնուամենայնիվ շփումներ ուներ Թուրքիայի հետ, եւ դուք բազմիցս նաեւ օզալի թաղումներ, հա, Թուրքուտ օզալի թաղմանը, որ Տեր Պետրոսյանը գնացել էր ԼՉԲ-ի հետ, այնտեղ էր հանդիպել, եւ ավելին որոշ քայլեր են ձեռնարկվել, որպիսի մոջահեդները եւ իսլամիստները չխառնվեն այդ պատերազմին, միշտ պետք է ունենալ, դա մի բան էլ հիշեց, երևի հիշողությունների գիրքն եմ անգել, երբ որ 90 թվականին ընդունվում էր անկախության հռչակագիրը, ուրեմն նախին կոմունիստները եւ ՀՀՇ-ի մի մասը նաեւ, հա, ասում էին, որ անկախության հռչակագրի մեջ անպայման պետք է լինի պահանջատիրական ինչ որ մի հատ բան, եւ Գերագույն խորհրդի նախագահ այն ժամանակ Տեր Պետրոսյանը ասում էր, որ դա մեզ զերկում է մանյովրի հնարավորությունից, եւ ես հիշում եմ Թաթարյանը, Գազպրոմի ուրեմն ներկայացիչը, ասեց, եթե այդպիսի բան լինի, ես ընդհանրապես մանդատս վայր կդնեմ եւ այլն, այս եթե չլինի պահանջատիրություն բանի մեջ, այսինքն այդ դիսկուրսը միշտ կար եւ հիմա էլ կա, բայց իհարկե պետք է խելացի լինել, չքցվել նրանց գիրկը, բայց պետք է խելացիորեն գտնել ինչ որ ճանապարհներ նաեւ խոսելու թուրքերի եւ ադրբեջանցիների հետ։ Իդեպ այդ ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը ուներ մեծամասնություն, բայց տեղի տվեց բաներին, այդ հայրենասիրական այդ բանին, եւ տեղ գրավեց հայոց ցեղասպանության, ցեղասպանություն բառը, այո, ի վերջո բառը տեղ գրավեց, եւ 6-7 հոգի են, որոնք դեմ քվյարկեցին, եւ ասցին, որ սաներ անանելու բան չէ, այո, մի քանի դրանցից մեկը նա էր։ Հիմա մենք ինչ պետք է անենք, ոնց պետք է շարժվենք, ի՞նչ եք մտածում, առաջ քայլը ինչ պետք է լինի։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ քայլերը պետք է ձեռնարկվի քաղաքական համակարգը, խորհրդարանը, ինչպիսին է լինի, հա, եւ իմ քայլը եւ վարչապետը եւ անդիմությունը, ելի ինչպիսին էլ կա, ես բացարձակապես երկրպագում չեմ մեղմ ասած 16 կուսակցությունների, առավել եւս երկրպագում չեմ Քոչարյանի, մի անգամ այս տաղավարում դրա մասին խոսել ենք, բայց բոլոր պետք է ինչ-որ պայմանավորվածություն ներձեռք բերվեն։ Իմ սցենարը, ես մի քանի անգամ գրել եմ, ուզում եմ կրկնեմ, իմ սցենարը հետեւյալն է։ Հիմա վարչապետը հրաժարական է տալիս եւ խորհրդարանը ընտրում է մի վարչապետ այս թիմից, կարող է լինել, չգիտեմ, Արարատ Միրզոյանը կամ Սուրեն Պապիկյանը, հա, այսինքն ոչ նյարդային, ոչ արկածախնդիր որևէ անձնավորություն, որը Նիկոլին այդպես եք դուք կարծում։ Այո, ես կարծում եմ, որ այո, շատ մեծ էմոցիաները եւ ինքնահաստատվելու ձգտումը եւ փառասիրությունը նրան խանգարում են։ Այս մարդը, այս անձնավորությունը
X անձնավորությունը հայտարարում է, որ կես տարուց կամ 1 տարուց կլինեն արտահերտ ընտրություններ, իսկ հիմա պետք է ասի, սիրելի քաղաքական համակարգ, սիրելի հայրենակիցներ, մենք պետք է թարգենք բոլոր երթերը, բոլոր ակցիաները եւ այլն, եւ մենք պետք է փորձենք այնուամենայնիվ ամրապնդել մեր սահմանները եւ ստեղծել ինչ-որ միասնական մտնոլորտ։ Եվ մի տարուց կամ կես տարուց տեղի ունենան արտահերտ ընտրություններ։ Ես իդեալական տարբերակը ես այդպես եմ պատկերացնում։ Հնարավոր չի, որ ես ազգային փրկության ճակատի շեֆն եմ, հա, ես ինձ հրճակեք, խնդրեմ վարչապետ։ Ինչպես սահմանադրությունը այդպեսի հնարավորություն չի տալիս։ Սահմանադրությունը հնարավորություն է տալիս, որ նկատի ունեք Վազգեն Մանուկյանին։ Վազգեն Մանուկյանին կամ չգիտեմ Ռոբերտ Քոչարյանին, ով որ, էլի, այսինքն Արամ Աբրահամյանին, ինչու պիտի Արամ Աբրահամյանը հրճակվի վարչապետ։ Այդպիսի բան չկա։ Իդեպ վատ տեխնացի չի։ Ես ավելի վատ վարչապետ կլինեմ, քան Փաշինյանը, ես ձեզ մստահաբար կասեմ, որովհետև ես չեմ սիրում այդ ոչ պալատները, ոչ իշխանությունը, ոչ գյադեկեսկոմ, գյադեկենկոմը։ Ի տարբերություն Փաշինյանի։ Իսկ դիլետանտ եւ ոչ կոմպիտենտ լինելու մենք Փաշինյանի հետ հավասար ենք։ Մենք ընտրեցինք իրան, չէ՞, բայց։ Ահա, ես չեմ ընտրել, բայց մեր ժողովուրդը։ Դե մենք նկատիրում 70%-ը։ Այո, անշուշտ։ Պետք է անկեղծ լինենք եւ ասենք, եթե օրինակ 96-ին Լևոնին չենք ընտրել, 98-ին ու 2003-ին հատկապես Քոչարյանին չենք ընտրել, երկու անգամ էլ Սերժին չենք ընտրել, այս մարդուն ընտրել ենք մենք։ Այո, այո։ Եվ առանց կեղծիքի ենք ընտրել։ Առանց կեղծիքի։ Կեղծիքը այլ տեղ էր, կեղծիքը շոուների եւ պոպուլիզմի մեջ էր, որոնցով խապվեց ժողովուրդը եւ որոնցով կարծում եմ հասարակությունը շարունակում մեծ ավելի քիչ մասը, ոչ 70%-ը, բայց ավելի քիչ մասը շարունակում է խապվել, որ ասում եմ բժժած են այդ շոուներից, այդ մանիպուլյացիաներից, այդ անընդհատ արթարանալուց, ֆրծնելուց ներեղություն եւ կրոտի տանելուց մարդիկ բժժած են եւ մարդիկ չեն հասկանում։ Մարդկանց շատ մարդկանց գլուխը մտել է, որ եթե դու այս ապաշնոր կառավարությունը ասում ես, որ այս կառավարությունը ապաշնոր է, վատ է աշխատում, ապա դու ուզում ես, որ այն գողավազակները, հա, այն գողավազակները վերադառնան։ Այսինքն, ինչ է, Հայաստանի այլընտրանքը կամ ոչ կոմպետենտ ղեկավարությունն է կամ գողավազակները, մեր ազգի արգանդը այլ ղեկավարներ կամ այլ քաղաքական ուժեր։ Մանավանդ որ ասում են, որ 3000-ամյա պատմություն ունենք, խելացի, խելոք ազգ ենք եւ այլն եւ այլն, չէ՞։ Այդ այլընտրանքը սայելեված, ինչ խոսք։ Բայց ես չեմ կարծում, որ դա է այլընտրանքը։ Փաշինյանը պետք է գնա։ Եվ այո, ես կարծում եմ, որ պետք է գնա, չնայած չեմ տեսնում առայժմ նման ցանկություն չեմ տեսնում, եւ ինքը ճիշտ է այն առումով, որ ասում է, ես չեմ տեսնում 100 հազարավոր մարդկանց փողոցներում, եւ եթե չկան 100 հազարավոր մարդիկ, ուրեմն չկա ժողովրդի պահանջ։ Այս չգիտեմ, կա թե չկա, բայց դա պետք է ստուգել ընտրությունների միջոցով։ Հա, միակ ճանապարհը դա է, որտեղ այլ ճանապարհ չկա։ Եվ նաեւ հիշենք, որ ամբողջ ազգը սուքի մեջ է ի վերջո, 5000 զոհ ենք տվել, եւ դա ես չգիտեմ, հիմա Հայաստանում կա ընտանիք, որը չունենա բարեկամ զոհ կամ վիրավոր, ուղղակի չգիտեմ։ Եվ այս պայմաններում ասել մարդիկ դուրս չեն գալիս փողոց, չգիտեմ, ինչքանով է բարոյականության հետ առընչակից այս ամենը։ Ես այս նոր բաժանումը, որ կա էլիտա, հա, որը էլիտայի բունտը, հա, որը Փաշինյանի դեմ է, եւ կա ժողովուրդը, որ Փաշինյանի կողմը, այսինքն կան մարդիկ, որոնք այլևս չեն խափվում Փաշինյանի կողմից, եւ կան մարդիկ, որոնք խափվում են, բայց իրանց տոկոսային հարաբերությունը Սյունիքի նույն Դավիթ բեկ կամ Շուրնուխ գյուղի գյուղացին էլիտա է, անշուշտ իմ համար էլիտա է, նա պրոֆեսոր չի, բայց նա էլիտա է, եւ նա այլևս չի խափվում, բայց շատ մարդիկ դեռ շարունակում են, մանավանդ նրանք, ովքեր միայն համակարգչի առաջ են նստում, նրանք շարունակում են խափվել։ Ես շնորհակալ եմ, որ եկաք ՍիվիլՆեթի տաղավար, եւ զգացի, որ գոնե զրույցի ընթացքում մեր տրամադրությունը մի քիչ բարձրացավ։ Գուցե նաեւ այս բարձրացնենք մնացածների տրամադրությունը։ Մնացածների տրամադրությունն էլ բարձրացնենք, բայց ամեն օր իրավամբ ստացվող տեղեկատվությունը ուղղակի չի թողնում, որպեսզի մենք էմոցիոնալ չլինենք։ Երեկոյան այդ 9 զոհերի լուրը, որ հաստատվեց, դա ուղղակի չի տեղ չի թողնում լավատես լինելու եւ հանգիստ քնելու եւ հանգիստ արթնանալու։ Շնորհակալ եմ, որ եկաք ՍիվիլՆեթի տաղավար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Առավոտ օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանի հետ։ Շարունակեք հետևել մեզ։